կարճամ խոսելու նախորդ քննարկման ժամանակ ընդդիմադիր կողմի մի հարց անպատասխան է մնացել ես սա համարում եմ անհարգալից վերաբերմունք ընդդիմության նկատմամբ եւ հարկ եմ համարում պատասխանել Ալեքսանդր Սարգսյանի 50%-ների մասին թեմայից շատ չեմ շեղվում ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահի թեկնածուի հարցն ենք քննարկում ուրեմն հայաստանի Երորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայրը Ալեքսանդր Սարգսյանը ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քրեական գործի նախաքնության ընթացքում հարկային ստուգումների արդյունքում առաջացած հարկային պարտավորությունների կատարման նպատակով Հայաստանի պետական բյուջեը փոխանցել 3 միլիարդ 165 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ։ Ինչպես նաև հայրենիքի պաշտպանության համար սպառազինություն ձեռբերելու նպատակով իր նախաձեռնությամբ նվիրաբերել է 19 միլիոն ԱՄՆ դոլար։ Ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնն է հայտնել այս տեղեկությունը 2019 թվականին ի պատասխան ազատության ռադիոկայանի գրավոր հարցման։ Պարոն Վանեցյանին այստեղ չէ, խնդրում եմ հաստատել, որ պարոն Մամիջանյանի մոտ այս առումով կասկածներ չլինեն։ Հիմա կասեք մարդը նվիրաբերել է հանուն հայրենիքի պաշտպանության համար, լավ, իսկ ինչու են նվիրաբերել հեղափոխությունից հետո։ Կարող է ուզում էր աջակցել հեղափոխությանը եւ դրա համար որոշեց հենց 2019 թվականին պետությանը նվիրաբերել 19 միլիոն ԱՄՆ դոլար։ Հիմա գուցե այդ ժողովրդական լեզվով ասած 50-50%-ները իրավական լեզվով հարկային պարտականությունների չկատարումներ ընդամենը կամ Երևան հիմնադրամի 3.7 միլիոն դոլարի վնասը լիովին փոխհատուցվել է Հայաստանի Հանրապետության բյուջե։ Ինչպես հիշում ենք, այս հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ էր այսօր արդեն պատգամավոր Տարոն Մարկարյանը։ Հիմնադրամը վատնել է այդ գումարի մի մասը, մյուս մասն օգտագործվել է անարդյունավետ, երրորդ մասը ծախսվել է աննպատակ։ Սա մեջբերում էր պարոն Վանեցյանի խոսքերից, որ այն ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր։ Ասեմ նաև, որ 2018-ից 2020 թվականների ընթացքում քրեական գործերով, որոնց ճնշող մեծամասնությունը կոռուպցիոն բնույթի էր, վերականգնվել է Հայաստանի Հանրապետությանը պատճառված 54.4 միլիարդ դրամի վնաս։ Համեմատության համար էլ ասեմ, որ 2009-ից 2017 թվականներին, այսինքն 9 տարիների ընթացքում, վերականգնվել է մոտ 21 միլիարդ դրամ։ Այսինքն 3 տարիների ընթացքում վերականգնվել է 2.6 անգամ ավելի շատ վնաս, քան դրան նախորդած 9 տարիների ընթացքում միասին վերցրած։ Ու պարոն Աղազարյանը ճիշտ է ասում, եթե հնարավոր լիներ ապացուցել նախկինում եղած տնտեսական, քաղաքական, ընտրական, դատական համակարգերի զավթումը, հեղափոխություն չէր լինի։ Եթե հնարավոր լիներ ինստիտուցիոնալ ճանապարհներով ապացուցել, փաստել, արձանագրել, որ նախորդ իշխող ուժը զավթել է պետության բոլոր կենսական համակարգերը, չէր լինի հեղափոխություն, կլիներ իշխանափոխություն ընտրությունների միջոցով, ինչպես բոլոր ժողովրդավար երկրներում։ Իսկ թե ուր են մնացած քրեական գործերը, ես էլ եմ այդ հարցը տալու, երբ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը ապօրինի գույքի բռնագանձման օրենքի պահանջի համաձայն կգախորդարան այդ օրենքի կատարման զեկույցը ներկայացնելու համար, ինչևէ օգտվելով առիթից նորից եմ հիշեցնում վարչապետի հունիսի 21-ին արված կառուցողական առաջարկը բանակցել պետության հետ գողացվածը վերադարձնելու համար։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծ արգոն նախագահ, հարգելի գործընկերներ, վերջին օրերի քննարկումների ընթացքում, երբ մենք մատնանշում ենք անցյալում թույլ տված սխալները, դեպքերն ու իրադարձությունների մասին ենք խոսում, մեր ընդդիմադիր գործընկերները այնպես են հակադարձում եւ հակափաստարկներ բերում, կարծես այդ դեպքերն ու իրադարձությունները տեղի ունեցել փակ սենյակներում, մարդիկ դրանց ազդագիրները չեն եղել եւ չեն հիշում պատմությունները։ Օրինակ, երբ որ խոսում ենք մարտի 1-ի դեպքերի մասին, ապա մեր անդիմադիր գործընկերների բերած փաստարկներից տպավորություն է ստեղծվում, թե մարտի 1-ի դեպքերին այդ հրապարակում հազարավոր մարդիկ չկային։ Կամ երբ որ խոսում ենք բանակում սննդի եւ կենցաղային պայմանների խնդիրների մասին, տպավորություն է, թե միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներն են սննդի եւ կենցաղային պայմանների խնդիրներ ունեցել, այնինչ տասնյակ հազարավոր զինվորներ այդ մասին կարող են վկայել։ Նույնը վերաբերում է նաեւ արտաքին քաղաքականությանը եւ
երբ մենք մատնանշում ենք արտաքին քաղաքականության թույլ տված սխալները եւ թերացումները, այնպիսի հակափաստարկներ են բերվում, որ կարծես մարդիկ այդ քաղաքականության ազդեցության կրողները չեն։ Օրինակ, երեք պատիվ ունեմ խմբակցության պատգամավորներից մեկը, խոսելով Արցախյան բանակցային գործընթացի մասին, ասում էր, թե ինչ են մեզ թողել, բայց պատգամավորը մոռանում էր ասել, իսկ ինչ մեզ չեն թողել։ Օրինակ, չեն թողել Արցախը բանակցային սեղանի շուրջ, օրինակ, թողել են շարունակաբար բանակցված փաստաթղթեր, որտեղ ինքնորոշման իրավունքի մեխանիզմները գնալով ավելի ու ավելի աղոտ էին դառնում և ի վերջո դուրս մղվում, կամ օրինակ բանակցությունները հայտնվում էին փակուղում, այդ մասին ես չեմ ասել, այդ մասին ասել է Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլին այս ամբիոնից, և ես չեմ հասկանում, թե ինչպես է բանակցային գործընթացում հաղթանակների մասին խոսում պարոն Մամիջանյանը։ Հիմա հանդարտանամ պարոն Մամիջանյան երեկվա ձեր հարցադրմանը, և այսօր ևս այստեղ խոսեցիք տրիոյի մասին, մեր գործընկերներին, ովքեր չգիտեն, ասեմ, որ տրիոն արևելյան գործընկերության երեք երկրների, Վրաստանի, Մոլդովայի և Ուկրաինայի ֆորմատ է, համագործակցության ֆորմատ է, և այս ֆորմատի հիմքում ընկած է ասոցացման համաձայնագիրը։ Պարոն Մամիջանյան, այս հարցը 2021 թվականի օգոստոսին Էդուարդ Աղաջանյանին տալը ժամանակավրեպ է, այս հարցի բովանդակությունը դուք պետք է տայեք 2013 թվականին Սերժ Սարգսյանին։ Ես հիշեցնում եմ, որ տրիոյի ֆորմատի հիմքը ասոցացման համաձայնագիրն է, բայց լինենք մենք այդ ֆորմատում թե չլինենք, մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ, թե արևելյան գործընկերության շրջանակներում, թե Հայաստան-Եվրամիություն գործընկերության շրջանակներում գտնվում են շատ բարձր մակարդակում և արդյունավետ են, և դրա առավաճյան վերջերս Հայաստանին առաջարկված 2.6 միլիարդ եվրոյի փաթեթն է, որը մենք միասին քննարկելու ենք, թե ինչպես ենք օգտագործելու մեր ենթակառուցվածքների զարգացման, տարածքային համաչափ զարգացման, մարդու իրավունքների և ժողովրդավարության օրակարգի և կանաչ օրակարգի ամրապնդման ուղղությամբ։ Բայց եթե խոսքը տրիոյի մասին եղավ, ես նաև ասեմ, որ 2019 թվականի Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի Իլիա Գումար նիստի բանաձևում Հայաստանի պատվիրակության ջանքերով այդ փաստաթղթում տրիո գումարած մեկ ձևակերպումն է եղել, հաշվի առնելով նաև ընդլայնված և համապաշփակ գործընկերության համաձայնագիրը, և այդպիսով մենք այդ փաստաթղթում դուրս ենք մղել Ադրբեջանին, և ես դա կարծում եմ մեր խորհրդարանական դիվանագիտության փոքր, բայց կարևոր հաջողություններից մեկն է։ Իսկ ինչ վերաբերում է արտաքին հարաբերությունների հանձնաժողովին, ես պիտի արձանագրեմ, որ 7-րդ գումարման արտաքին հարաբերությունների հանձնաժողովը աշխատել է Հայաստանի Հանրապետության պատմության ամենածանր շրջանում և կարողացել է արդյունավետ աշխատել թե բարեկամական խմբերի, թե միջազգային խորհրդարանական կազմակերպությունների, թե երկկողմ հանձնաժողովների հարաբերությունների մակարդակում, և ես դրա համար շնորհակալություն եմ հայտնում 7-րդ գումարման ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բոլոր պատգամավորներին, այդ թվում և ընդդիմադիր պատգամավորներին, պարոն Ռուբինյան, նաև ձեզ, և շնորհակալություն և հաջողություն եմ մաղթում Էդուարդ Աղաջանյանին և 8-րդ գումարման ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովին, հուսով եմ, որ մեր աշխատանքը բոլոր խմբակցությունների պատգամավորների միասին կլինի արդյունավետ։ Շնորհակալություն։